Վերադառնալով 2021 թվականի պետական բյուջեին, կուզեմ մի քանի արձանագրումներ անել, չնայած պիտի ասեմ, որ ըստ էության ոչ մի նորություն չեմ ասելու, որովհետև բյուջեի կատարման ցուցանիշները մի քանի անգամ տարբեր ֆորմատներով քննարկման առիթ դարձել է հրապարակային կառավարության նիստերում, ազգային ժողովի նիստերում, կառավարության ծրագրի կատարման ընթացքի հաշվետվության ժամանակ էլ անդրադարձ ենք ունեցել, բայց կարծում եմ, որ կարևոր արձանագրումներ կան, որ պիտի անենք։ Նախ տնտեսական աճի ցուցանիշը 2021 թվականին նախատեսվածից ավել եղավ, ավելի քան 5%, 5.3% տնտեսական աճ ունեցանք։ Ուզում եմ հիշեցնել, որ ի սկզբանե կանխատեսված էր 3.1%։ Ուզում եմ հիշեցնել նաև, թե 2021 թվականը մենք ինչ միջավայրում ենք անցկացրել, և այս առումով առավել կարևոր է ընդգծել, որ եկամտային մասը մենք գերակատարել ենք 147 միլիարդ դրամով։ Ինչ նկատի ունենք գերակատարել ասելով, մենք նկատի ունենք, որ երբ որ 2020 թվականին ընդունվում էր 2021 թվականի բյուջեի նախագիծը, եկամտային մասեր արձանագրված, և տարվա ընթացքում մենք այդ եկամտային մասից նախատեսվածից ավել 147 միլիարդ դրամ ավել եկամուտ ենք հավաքել։ Ընդ որում եկամտային մասերի հետ կապված օրենսդրական որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք լրացուցիչ եկամուտներ են բերել։ Առաջին հերթին խոսքը պղնձի խտանյութի արտանման տուրքի մասին է, որը այդ առումով մոտավորապես 24 միլիարդ դրամի լրացուցիչ եկամուտ է բերել բյուջեին, բայց ուզում եմ հիշեցնել, որ նաև հարկային մասի նվազում էլ ենք ունեցել, եկամտային հարկի հետ կապված, և մենք կտեսնենք, թե հիմա ես կներկայացնեմ, թե ինչ հետաքրքիր էֆեկտներ են ստացվել։ Բյուջեի կատարման ընթացքի հետ կապված ուզում եմ ընդգծել, որ մենք հարկերի հավաքագրման, հարկեր հնա առումով ունեցել ենք պատմական աննախադեպ ցուցանիշ, երբ որ մենք համախառն ներքին արդյունքի 22.7% արձանագրել ենք հարկային եկամուտների ձևով։ Մենք միջնաժամկետում ունենք խնդիր այդ ցուցանիշը հասցնել 25%-ի։ Դա իհարկե հեշտ չի լինելու, բայց նաև հարկային դրույքները նվազեցնելու ֆոնին, բայց ամեն դեպքում մենք այդ խնդիրը դրել ենք և պիտի փորձենք լուծել։ Հետևյալ ցուցանիշի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ 2021 թվականի ընթացքում 146 միլիարդ դրամի ավելացված արժեքի հարկ է վերադարձվել տնտեսվարողներին։ Դուք գիտեք, թե ինչ ցուցանիշի մասին է խոսքը։ Նախ առաջին հերթին արտահանման պարագայում ավելացված արժեքի հարկը վերադարձվում է տնտեսվարողներին, և նաև ավելացված արժեքի հարկի առանձնահատկություններից ելնելով ներքին շրջանառության ընթացքում նաև գոյանում են դեբետային գումարներ։ Եվ 2021 թվականի ընթացքում 146 միլիարդ դրամ մենք վերադարձրել ենք տնտեսվարողին, այսինքն վերադարձրել ենք տնտեսական շրջանառություն։ Որպեսզի համատություն պատկերը ճիշտ լինի, ես ուզում եմ համատել ցուցանիշը 2017 թվականի հետ։ 2017 թվականին ԱՀ-ի վերադարձը կազմել է 60 միլիարդ դրամ, և 17 թվականի նկատմամբ 140%-ով մենք ավելացրել ենք ավելացված արժեքի հարկի վերադարձը, և 2021 թվականի ավարտին չի եղել դեբետային գումարների վերադարձի գծով հարկ վճարողներից ստացած որևէ դիմում, այսինքն ոչ մի դիմում, որի դիմաց գումարը փաստացի վերադարձված չլինի։ Սա նշանակում է, որ ԱՀ գծով ընդհանրապես մենք պարտքի խնդիրը լուծել ենք, ընդ որում լուծել ենք հետևյալ կերպ. նախ օրենսդրական փոփոխություններ ենք արել։ Նախկինում 2018 թվականի դրությամբ գոյություն էր օրենք, երբ որ ավելացված արժեքի հարկի գումարը վերադարձվում էր 6 ամիսը 1։ Մենք հենց 2018 թվականին օրենսդրական փոփոխություն իրականացրինք, այդ ցուցանիշը դարձնելով 3 ամիսը 1, հիմա
մենք արդեն այդ ցուցանիշը դարձնենք ամիսը 1 վերադարձնում ենք գումար։ Սա ինչի է կարևոր, որովհետև ըստ էության ավելացված արժեքի հարկի հարկը հարկի դեբետային գումարն է, որ պատկանում է տնտեսվարողին, բայց ըստ էության գտնվում է ոչ իր մոտ։ Եվ ուզում եմ նաև շատ կարևոր մի բան հիշեցնել, որ 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ 125 միլիարդ դրամի դեբետ ավելացված արժեքի հարկի դեբետի գումարը պարտք եղել կառավարությունը տնտեսվարողին 125 միլիարդ դրամ։ Ընդ որում ես ուզում եմ հիշեցնել նաև, որ այդ գումարներից մոտավորապես 50 միլիարդ դրամ կար, որը հուսահատ գումար էր։ Այսինքն, երբ որ 2017 թվականին ընդունվել էր հարկային նոր օրենսգիրքը, այն ժամանակ կառավարությունը ասել էր, նախկինում մեր ունեցած պարտքերը դնում ենք մի կող և մենք դրան չենք անդրադառնալու։ 2019 թվականին, երբ որ մենք բյուջեի եկամուտները գերակատարում էինք արդեն տարվա կեսով, մենք մտածեցինք, թե այդ գումարները ինչպես ճիշտ օգտագործել, և մենք որոշեցինք, որ վերադարձնենք ավելացված արժեքի հարկի ժամկետանց դեբետները, որոնք կուտակվել էին անկախության առաջին օրերից սկսած։ Այսինքն, դա ըստ էության հուսահատ պարտք էր, որը մենք վերադարձեցինք տնտեսվարողին։ Մենք դա կարող ենք չանել, եկեք ուղիղ և անկեղծ ասենք, բայց ինչու մենք դա արեցինք, որովհետև մենք համարեցինք, որ պետության ռեպուտացիան ամենակարևորն է, որ չի կարող այդպես լինել, որ պետությունը ինչ-որ մեկից գումար վերցնի հենց այնպես, և ինք այդ գումարի տերը չլինելով, ուղղակի չտասի, ես այդ գումարը չեմ վերադարձնում, ոչ հիմա, ոչ հետո և այլն։ Եվ մենք այն ժամանակ նախատեսել ենք, որ 56 միլիարդ դրամ պիտի վերադարձնենք, բայց փաստացի վերադարձեցինք 42 միլիարդ դրամ, ինչու, որովհետև շատ ընկերություններ կային, որոնք այդ ընթացքում լուծարվել էին, այսինքն իրանք չկային այդ պարտքի, այդ չկային հասցեատերերը, որ վերադարձնենք, և 42 միլիարդ դրամ վերադարձեցինք։ Եվ հիմա գործնականում Հայաստանի Հանրապետությունում չեմ չափազանցնի, 30 տարի գոյություն ունեցած խնդիրը չկա։ Այսօր ամեն ինչքան պարտք ավելացված արժեքի հարկի դեբետի կա, այդ նշանակում է մի բան, որ տնտեսվարողը դեռ չի հասցրել դիմում տալ, որպեսզի այդ 1 ամսվա ընթացքում ստանա։ Հաջորդ կարևոր ցուցանիշը, որի վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել, հետևյալն է։ Ես սա ինչի եմ սա ասում, ես ուզում եմ ցույց տալ, թե մենք ինչքան եթե կարելի ասել ժրաջան ենք գումարներ հավաքագրելու գործում, բայց նույնքան ժրաջան ենք գումարները քաղաքացիներին վերադարձնելու գործում։ Խնդրում եմ հիշեք 146 միլիարդ դրամը։ Հիմա ուզում եմ եկամտային հարկի ցուցանիշներին անդրադառնալ, որը կարծում եմ մեր ամենակարևոր և ամենաարդյունավետ բարեփոխումներից մեկն է։ Դուք հիշում եք, որ 2018 թվականի դրությամբ մենք ունեինք երաշերտ եկամտային հարկ 23%, 28% և 36%, այսինքն աշխատավարձերի չափից կախված, մենք որոշեցինք համահարթ եկամտային հարկ սահմանել, սկզբից 23%, հետո, բայց ամեն տարի չեսնելով հասնել 20%-ի, և մենք հիմա գտնվում ենք 21%-ի ցուցանիշի վրա, նախորդ տարի փաստորեն եղել է 22%. Եվ այն ժամանակ մեզ քննադատում էին, ասում են, պետական բյուջեի եկամուտները, պետական փողերը նվազեցնում եք, և այլն, և այլն։ Հիմա ուզում եմ ցուցանիշների մասին խոսել, արդյունքների։ 2017 թվականին մենք հավաքագրվել է Հայաստանում 343 միլիարդ 683 միլիոն եկամտային հարկ։ Երբ որ եղել են հարկային բոլոր դրույքները եղել են անհամեմատ բարձր։ 2021 թվականին, երբ որ ընդհուպ 10%-ով նվազում ենք ունեցել ամենավերին շեմից, մենք եկամտային հարկ հավաքագրել ենք 459 միլիարդ դրամ, այսինքն 116 միլիարդ դրամով ավել կամ 33%-ով եկամտային հարկ։ Սա շատ հետաքրքիր էֆեկտ է, որ մենք հարկային դրույքաչափը նվազեցնելով ավելի շատ հարկ ենք հավաքել։ Չնայած վերջերս կառավարությունում քննարկում ունեցանք այն մասին, որ
Իհարկե զվերլուծություն դեռ պետք է անել հասկանալու համար, ֆինանսների նախարարությունն այն մտավախությունն ունի, թե համախառն ներքին արդյունքի մեջ մեր հավաքած եկամտային հարկի ցուցանիշը ինչքան է կազմում, բայց դա առանձին քննարկման թեմա է։ Հիմա ուզում եմ վերադարձնելու թեմային անդրադառնանք։ 2017 թվականին վերադարձվել է 2 միլիարդ 417 միլիոն դրամ եկամտային հարկ։ Դուք գիտեք, որ մի քանի հոդվածներով վերադարձնում ենք, որի ամենածավալուն և պոպուլյարը հիպոտեկային ծրագիրն է։ Հիմա խնդրում եմ ուշադրություն դարձնել, 2021 թվականին մենք վերադարձրել ենք 32 միլիարդ 640 միլիոն դրամ եկամտային հարկ, որը 1250%-ով ավելին է, քան 2017 թվականին վերադարձրածը, 1250%-ով։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ մարդիկ բնակարան են ձեռք բերել և նաև մի քանի այլ սոցիալական ուղություններով վերադարձի այդպիսի պրակտիկա գոյություն ունի։ Եվ ես կարծում եմ, որ սա մեր իսկապես ռեֆորմի շատ, շատ ուղիղ արդյունքներն են, ինքը ունի և ֆիսկալ նշանակություն, և սոցիալական նշանակություն, և տնտեսական նշանակություն։ Այսօր մենք, երբ որ տնտեսական ցուցանիշները նայում ենք, տեսնում ենք, որ մեր տնտեսության ամենաբարձր ցուցանիշներ ունեցող ճյուղը շինարարությունն է, արդեն 9%-ի է հասնում ակտիվությունը նախորդ տարվա նկատմամբ, և սա լավ է, բայց ուզում եմ նաև մեկ այլ հարակից էֆեկտ այդ բարեփոխման նույնպես ներկայացնել, որի մասին էլի մի քանի անգամ խոսել եմ, ապրիլին մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատատեղերի բացարձակ ռեկորդ, և այստեղ մենք հաշվառում ենք այն աշխատատեղերը, որոնց դիմաց վճարվել է աշխատավարձ և վճարվել է եկամտային հարկ։ Ըստ այդմ, ապրիլի աշխատատեղերի թիվը 664,736, որը 2018 թվականի նկատմամբ ավել է 123,308-ով, իսկ մեր նախորդ, այսինքն 2018-ից ի վեր, ի հայտ է եկել Հայաստանի Հանրապետությունում 123,308 նոր աշխատատեղ։ Իհարկե այստեղ գիտեք, որ ցավոք էլի մենք չունենք մեթոդաբանությունը հստակ տարանջատելու, որ աշխատատեղերն են, որ դուրս են եկել ստվերից, բայց և որ աշխատատեղերն են, որոնք ստեղծվել են նոր, բայց ցուցանիշը կա և հստակ է, ընդ որում անառարկելի է։ Ես ուզում եմ ասել, որ եթե որևէ մեկը կառարկի, դա անառարկելի ցուցանիշ է, որովհետև էլի եմ ասում, մենք ունենք երկրում զրոյական աշխատավարձերով աշխատատեղեր, ինչ-ինչ պատճառներով, բայց մենք այդ աշխատատեղերը այս թվաբանության մեջ չենք հաշվառում։ Մենք հաշվառում ենք բացառապես այն աշխատատեղերը, որոնց դիմաց աշխատավարձ է վճարվել և հաշվարկվել է եկամտային հարկ, այսինքն չի կարող այդ ցուցանիշը սխալ լինել։ Դուք հիշում եք, որ նախորդ անգամ մենք պատմական ցուցանիշ արձանագրել ենք 2021 թվականի դեկտեմբերին, և ահա 2021-22 թվականի ապրիլին դեկտեմբերի նկատմամբ ավել ունենք 5265 աշխատատեղ։ Ուզում եմ նաև աշխատավարձի աճին անդրադառնալ, 2018 թվականի ապրիլի նկատմամբ համախառն աշխատավարձ, այսինքն Հայաստանում աշխատող բոլոր մարդկանց վճարված աշխատավարձը ավելացել է 61 միլիարդ 319 միլիոն դրամով կամ 65%-ով, իսկ միջին աշխատավարձը 2018 թվականին եղել է 173,996 դրամ, 2021 թվականին եղել է 233,965 դրամ, այսինքն մենք տեսնում ենք, որ 60,000 դրամով մոտավորապես, ոչ թե մոտավորապես, այլ միջին աշխատավարձը աճել, աճը կազմում է 34.4%։ Մեկ ուրիշ ցուցանիշ եմ ուզում ընդգծել, որ քանի որ գնաճային երևույթներ ունենք, օրինակ, որը ակտիվացավ փետրվար մարտին գնաճը, մենք ապրիլին հունվարի նկատմամբ միջին աշխատավարձի աճ ունենք 15,674 դրամով կամ 7.1%-ով, որը որոշակիորեն հավասարակշռում է այն գնաճը, որ մոտավորապես նաև նույն մակարդակի վրա է։
2021 թվականի մի այսպիսի նկատ առում եմ նաև ուզում անել, որ միջին աշխատավարձը հետաքրքիր երևույթ է, որը ըստ ամենայնի սեզոնային է։ Հունվար, փետրվար, մարտին մենք շարունակական աճ ենք ունեցել, ներողություն հունվար, փետրվարին, բայց ապրիլին որոշակի, մարտին որոշակի աշխատավարձի համախառն և միջին աշխատավարձի մի քիչ անկում ենք ունեցել, որը ըստ ամենայնի սեզոնային բնույթ ունի, և հետագայում նաև մենք հույս ունենք, որ աշխատավարձը կշարունակի աճել։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ուշադրություն հրավիրել 2021 թվականի ընթացքում Արցախում իրականացրած մեր ծրագրերի։ Եվ այս մասին շատ է խոսվել, բայց որոշ դիտանկյունից ես կուզենայի, որ իմ կարծիքով չի խոսվել, ընդգծել։ Դուք գիտեք, որ 2020 թվականի նոյեմբերից հետո մենք Արցախում իրականացրել ենք 136 միլիարդ դրամի ծրագիր, 120 միլիարդ դրամ է հատկացվել 2021 թվականի ընթացքում Արցախի հետ կապված ծրագրերով, և ուզում եմ ընդգծել հետևյալին, ինչ է արվել այդ գումարը, ընդ որում մի մասը ուղիղ, մի մասը Արցախի կառավարության միջոցով։ Օրինակ, Արցախի բնակության կոմունալ ծախսերի վճարում 2021 թվականին Արցախի ողջ բնակության ամբողջ կոմունալ ծախսերը վճարվել են Հայաստանի Հանրապետության կառավարության